Ողջույն, բարև ձեզ։ Ես Տիգրանն եմ եւ Արսենը իմ գործընկերը եւ միասին մենք այսօր ներկայացնում ենք մեր կազմակերպությունը մշակութային եւ սոցիալական նարատիվների լաբորատորիան։ Այս կազմակերպությունը երկար տարիներ շարունակ զբաղվում է հետազոտություններով եւ մշակութային նախաձեռնություններով եւ մեր հետազոտություններից կարևորագույնն են միշտ եւ կենտրոնական թեման է մեզ համար մշտապես մնում հիշողության ուսումնասիրությունները եւ երկար տարիներ մենք իրականացրել ենք տարբեր նախագծեր հիշողության մասին եւ երևի ամենահաճախ մեզ հանդիպող թեման եւ այն թեման, որի շուրջ մենք աշխատում ենք եւ փորձում ենք վերլուծել տարբեր հիշողության դրսևորումներ, դա միգրացիան եւ հիշողությունն է, այսինքն մենք ունենք տարբեր նախագծեր ընտանեկան պատմություն եւ հիշողություն, հավաքական հիշողություն եւ համայնք եւ այլը եւ այլը։ Եվ այս տարիների ընթացքում, երբ մենք իրականացնում ենք մեր միջգիտակարգային նախագծերը, մենք իրականացնում ենք այդ նախագծերը միշտ օգտագործելով տարբեր դիսցիպլինների մեթոդներ, մարդաբանություն, մշակութային մարդաբանություն, սոցիալական մարդաբանություն, ճարտարապետությունն է շատ կարևոր տեղ գրավում մեր հետազոտություններում, ուրբանիզմը եւ այլը, բայց դրա հետ մեկտեղ շատ դժվար է չնկատել, որ երբ որ մենք հավաքագրում ենք բանավոր պատմությունները եւ աշխատում ենք բանավոր պատմության հետ, այս կամ այն տեղի բանավոր պատմության հետ կամ այս կամ այն միգրացիոն հոսքերի մասին բանավոր պատմության հետ, շատ բարդ է չնկատել ինչ կարևոր տեղ է միշտ գրավում այդ պատումների մեջ բնությունը եւ բնական լանդշաֆտը եւ մարդիկ լքում են ոչ թե միայն իրենց տները, իրենց գյուղը, իրենց քաղաքը, այն լքում են նաեւ իրենց հարազատ բնական լանդշաֆտները եւ հենց այդ պատճառով շատ բնական ձևով մենք սկսեցինք զբաղվել այդ նոր ուղղությունով եւ կիրառել եւս մի մեթոդ եւ եւս մի գիտակարգ միացավ մեր այդ մեթոդաբանական ընդհանուր մեր գործիքներին եւ դա շրջակա միջավայրի մասին խոսքներ եւ շրջակա միջավայրի հետազոտություններն են եւ այդպես բնական ձևով մենք սկսեցինք միավորելով զբաղվել նաեւ բնության հիշողությանը կամ ինչը ավելի ոնց որ հաճախ է մեր համար, մեր կազմակերպության համար եւ հաճախ ուսումնասիրված թեմաներից են, դա ջրային ռեսուրսներն են, ջուրը, ջրային ինֆրաստրուկտուրաները եւ ջուրը որպես բնության կարևորագույն մասերից եւ հիշողությունը։ Եվ այդ ջրային մեր թեմաների ներքո մենք սկսեցինք մտածել էկոմիգրացիայի մասին որպես երևույթ, դա մի միգրացիայի ձև է, որը հաճախ կամ լրացված է կամ վատ ուսումնասիրված է կամ բավականին ուսումնասիրված չէ ոչ թե միայն Հայաստանում, այլ ընդհանրապես կարելի ասել տարածաշրջանում եւ բացի դրանից կա մեթոդաբանական կամ տերմինաբանական բարդություններ, հաճախ էկո միգրացիա ասելիս հասկանում են միայն բնական աղետների պատճառով տեղահանությունները եւ միգրացիան եւ միգրացիոն հոսքերը, սակայն բնությունը եւ բնական լանդշաֆտները տրանսֆորմացիայի ենթարկում ոչ թե միայն բնական աղետների պատճառով, այլ նաեւ արհեստականորեն, որի պատճառով տարբեր միգրացիոն հոսքեր ունենք նաեւ Հայաստանի պատմությունում։ Միգրացիայի ու վերաբնակեցման մեր այսօրվա զրույցի համատեքստում մենք ուզում ենք ձեզ ներկայացնել ու ձեզ հետ կիսվել Կեչուտ հիշողություն ջրի հատակին մեր նախագծով ու նաև մեր ճամփորդությունով այս թեմայի համատեքստում։ Ինչպես Տիգրանը նշեց, բնության վերափոխման արդյունքում բազմաթիվ են եղել, օրինակ 100 հազարավոր մարդիկ խորհրդային տարիներին հարկադիր միգրացիայի են ենթարկվել ու վերաբնակեցվել են, բոլորս էլ գիտենք, թե ջրային ռեսուրսների կառավարման ու բաշխման համատեքստում որքան քաղաքներ ու գյուղական բնակավայրեր են ջրասույզ արվել, հիշենք Մալոգա քաղաքը կամ Կալյազին քաղաքը, որոնք գուցե խոշորագույն դեպքերն են խորհրդային միության սահմաններում, ու բնականաբար Հայաստանը նույնպես անմասն չի մնացել, քանի որ համարվել է խորհրդային միության սակավաջուր պետություններից մեկը եւ 7 տասնամյակների ընթացքում գրեթե 80 ջրամբար է կառուցվել Հայաստանում
եւ իհարկե մենք էլ ունենք բնակավայրերի ջրասուզման, ուրբանիստական ու ճարտարապետական ժառանգության ջրասուզման պատմություններ։ Եթե շատ արագ մտավոր քարտեզագրում անենք, Ապարանի ջրամբարը օրինակ, որի հատակին մնացել են Զովունի ու Քասախ բնակավայրերը, իսկ Քասախի եւ Զովունի բնակչությունը վերաբնակեցվել է Երևանի շրջակայքում, Տոլորսի ջրամբարը, որի հատակին հիմա հին Տոլորք գյուղն է եւ որպես միակ նշան նախկին կյանքի ու նախկին բնակավայրի մնացել է Սուրբ Հռիփսիմե եկեղեցին, նույն Երևանյան լիճը, որի հատակին նոր գեղի բնակավայրն է ու բազմաթիվ հնագիտական շերտեր, բայց այսօր մենք խոսենք Կեչուտ գյուղի մասին, հին Կեչուտ գյուղի մասին եւ Կեչուտի ջրամբարի կառուցման մասին երկու հիմնական պատճառից ելնելով։ Նախ Կեչուտի ջրամբարը խորհրդային Հայաստանի ջրամբարաշինության վերջին օրինակներից մեկն է եւ երկրորդը Կեչուտի ջրամբարը դա Հայաստանում երբևէ իրականացված ամենամեծ բնության տրանսֆորմացիայի նախագծի բաղկացուցիչ ու շատ կարևոր մաս է եւ խոսքը Արփասևան թունելն է, Արփասևան նախագիծը, երբ Սևանի մակարդակի իջեցման պատճառով անհրաժեշտություն առաջացավ Արփագետի ջրերը ամբարել Կեչուտի ջրամբարում եւ թունելի միջոցով ուղղորդել Սևանալիճ եւ այս գործընթացում հին Կեչուտ գյուղի համայնքը ստիպված էր հարկադիր տեղահանվել ու վերաբնակեցվել անմիջապես գյուղից հյուսիս-արևելք կառուցվող նոր բնակավայրում եւ այս գործընթացը ոչ միայն համայնքի համար տրավմատիկ տեղահանության գործընթաց էր, այլ նաեւ բավականին խնդրահարույց վերաբնակեցման գործընթաց էր։ Երբ փորձեցինք առաջնային կերպով ուսումնասիրելով թեման, ուսումնասիրելով Կեչուտ համայնքի տեղահանության պատմությունը ու թե ինչպիսի նարատիվ է, ինչպես է դոկումենտացվել այս ամբողջ գործընթացը, մենք իհարկե դիմեցինք արխիվային նյութերին ու հենց համայնքի հետ ուղիղ աշխատանքին, որովհետև համայնքը, որը տեղահանվել է, ոչ վաղ անցյալում է դա եղել ու իրենք շատ լավ հիշում են այդ ամբողջ գործընթացը։ Ինչպես Տիգրանը նշեց, մենք շատ ենք աշխատում արխիվների հետ, թե պետական, թե ընտանեկան արխիվների հետ, ու նաև մեր առանցքային մեթոդներից մեկը բանավոր պատմությունների հավաքագրումն է, ու այս պարագայում հատկապես մեզ համար շատ կարևոր է եղել ընտանեկան արխիվների հետ աշխատանքն ու բանավոր պատումների հավաքագրումը, որովհետև ինչպես հաճախ ցույց են տալիս մեր հետազոտությունները ու մեզ բերում են այդ եզրահանգմանը, պաշտոնական պատմությունից այս ամենը միշտ դուրս է եւ պաշտոնական պատմությունը խորհրդային միության մասին եւ գործընթացների մասին խորհրդային Հայաստանում տեղի ունեցող բավականին խմբագրված եւ ոչ ամբողջական պատմություն է, ու եթե դիմում ենք պետական արխիվներին, ապա Կեչուտի ջրամբարի կառուցումը, տեղահանությունը եւ վերաբնակեցումը մարդկանց դոկումենտացված է միայն որպես խորհրդային մոդեռնիզացիայի կամ, չգիտեմ, բնության նկատմամբ հաղթանակի պատմություն, որպես հաղթանակի նարատիվ եւ Սևանի փրկության նարատիվ, իսկ արդեն ընտանեկան արխիվները մեզ հուշում են թե որքան տրավմատիկ է եղել այս գործընթացը, ու երբ որ օրինակ նայում ենք ընտանեկան ալբոմները, երբ որ կարդում ենք անձնական օրագրերը, տեսնում ենք թե մարդիկ ինչպես են վավերագրել իրենց տեղահանության պատմությունը, նկարվելով իրենց ջրասույզ արվող տան հետ, կամ օրինակ փաստագրելով թե ինչպես են ստիպված սեփական ձեռքերով իրենց տունը քանդել։ Ու բավականին տրավմատիկ տեղահանության գործընթացից բացի Կեչուտի համայնքը նաև անցել է բավականին խնդրահարույց վերաբնակեցման process, ու այդ խնդիրները եղել են երկու մակարդակում, նախ տարածական պլանավորման, հողօգտագործման, համայնքի տնտեսական կյանքի շարունակումն է եղել անհնար նոր բնակավայրում, քանի որ գյուղական կյանք ունեցող համայնքը ստիպված է եղել ապրել քաղաքային ավան հիշեցնող ինչ-որ բնակավայրում, ու մեկ այլ խնդիր էլ եղել է տների հետ կապված, դրանք եղել են տիպային կոմունալ տներ ու որևէ կերպ չեն արտացոլել համայնքի առօրյա պրակտիկաները եւ գործունեությունը, ու դա դրսևորվում է ապագայում երկու արդյունք ենք ունենում, համայնքի մի մասը որոշում է եւս մեկ անգամ լքել նոր Կեչուտը, իսկ մյուս մասը արդեն ստիպված լինելով նոր Կեչուտում ապրել, փորձում է ձևափոխել այն տարածությունը, որտեղ ստիպված է համայնքը շարունակել իր կյանքը, իսկ այդ տարածությունը դա շատ քաղաքային պլանավորմանը բնորոշ, կանոնավոր ցանցով, պարտադրված փողոցներով ու արահետներով տարածություն է, որին համայնքը փորձում է հանդիմանալ նոր արահետներ կառուցելով, ասֆալտի մեջ այգիներ փորելով եւ ամեն կերպ ցույց տալով ու փորձելով վերածել այդ տարածությունը ապրելու համայնքային կյանքի համար հարմար մարմնի։ Իրականում հետաքրքիր է, որ երբ որ մենք փորձում ենք ընդհանրապես հասկանալ, թե ինչ է այդ Կեչուտ համայնքը կամ Կեչուտ գյուղը,
հաճախ առնչում ես նրան, որ կա երկու ձևի հիշողություն ընդհանրապես անցյալի մասին, մինիմում երկու տեսակի հիշողություն կա, մեկը ընդհանուր հանրային հիշողությունն է եւ այն ինչի հետ ասոցացվում է այդ տարածքը եւ այդ գյուղը, մյուսը շատ բնական ձևով ձևավորված հենց լոկալ պատմությունն է եւ հաճախ մենք տեսնում ենք, որ Կեչուտի մասին գիտեն այս մարգարիտկայով, երբ որ մարգարիտկան ընդամենը մի ձև է ավելորդ ջուրը հեռացնելու այդ արհեստական ջրամբարից, բայց քանի որ ինքը տենց բավականին գեղեցիկ տեսք ունի ու սովետական մոդեռնիզմի խորհրդանիշներից մեկն է, հաճախ Կեչուտի այդքան մասը Վայոց ձորի ջերմուկի որպես շարունակություն մարդիկ գիտեն միայն այս մարգարիտկայով եւ ընդհանրապես նույնիսկ չեն պատկերացնում, որ այս մարգարիտկայի ստվերում թաքնված են մեծ ընտանեկան պատմություններ տեղահանության եւ վերաբնակեցման մասին եւ նույնիսկ պատկերացում չունեն շատերը, որ այս ջրի տակ, հենց այս մարգարիտկայի տակ թաքնված է մի մեծ պատմություն, մի գյուղի, ուստեղ հենց շատ ակնհայտ է դառնում այդ կոնկրետ էս մեր case studies որ անում ենք, մի կետի մասին ուսումնասիրությունները, թե ոնց են տարբերվում այդ սովետական մոդեռնիզմի հաղթանակի, գեղեցկության եւ այլ մասին պատկերացումները ու էմբլեմատիկան եւ բնական կյանքը, սովորական մարդկանց կյանքը տեղում։ Շատ հետաքրքիր է, թե ոնց են հենց կեչուցիները հիշում ինգյուը, թե եւ ինչ են իրենք հիշում։ Հետաքրքիր է, որ փոխվում է ջուրը եւ ջրի նշանակությունը որպես այդպիսին մեծ ձևափոխություններ ենք մենք տեսնում տարիների ընթացքում, որովհետև այդ համայնքը որպես այդպիսին ինքը առաջանում է շատ բնական ձևով գետի շուրջ, արփա գետի շուրջ առաջացած համայնք է եւ բնակավայր է, ինչպես հարյուրավոր, հազարավոր գյուղեր, քաղաքներ առաջանում են գետի շուրջ եւ գետը միշտ եղել է այդպես ասած սնուցող մի էլեմենտ շատ կարևոր այդ գյուղի համար եւ իրենց բոլոր պատմությունների մեջ գետը կենտրոնական տեղն է կարելի ասել, ինքը ունի 5 գյուղը կենտրոն, իր կենտրոնը գետն է, որը այդպես էլ կենտրոնական չէ, ոնց որ այս քաղաքատիպ նոր ավանը, որ կառուցել են գյուղացիների համար եւ հիմա գյուղացիները ունեն մեծ ջուր, ունեն այդ ջրամբարը, լիճը, որը արդեն կարելի ասել անջատված է իրանց առօրյա կյանքից եւ ինքը ոչ թե միայն հերույ է եւ իրանք արդեն էլ չեն օգտվում այդ ջրից, ինքը նաեւ կորցնում է իր նշանակությունը, որովհետեւ պատմությունների մեջ, բանավոր պատմության մեջ մենք տեսնում ենք, որ գետը կարծես թե իրենց կյանքի մի մասն է, իրենց տան շարունակությունն է, իրենց առօրյայի, իրենց օրվա ընթացքի մի մասն է, բայց ջրամբարը արդեն իրենց չի պատկանում, ինքը արդեն պետական կառույց է եւ ստեղ ակնհայտորեն այդ պետականի եւ ոչ պետականի տարբերությունը մենք տեսնում ենք, ոնց է կտրուկ փոփոխություն լինում, բացի դրանից երևի կարևոր է ասել, որ հենց պատումի ձևն է շատ հետաքրքիր ձևակերպվում, երբ որ դու հարցնում ես որևէ մի երևույթի մասին, չգիտեմ, դպրոցի մասին, ինչ որ անասնապահական այդ պրակտիկաների մասին եւ այլը, մարդիկ ընդհանրապես պատմելուց կամ եկեղեցի գնալու մասին, մարդիկ պատմելուց անցյալի մասին, ինչ որ պահից ընդհատում են իրենց նախադասությունները, ընդհատվում է պատումը որպես այդպիսին եւ ինչ որ մասը պատումի արդեն գնում է ջրի հատակին, մեր դպրոցը, բայց հին դպրոցը, որը հիմա ջրի հատակին է, մեր եկեղեցին, բայց հին եկեղեցին, որը հիմա ջրի հատակին է եւ այլը, ու այդպես որ փորձում ես վերլուծել հետո այդ բանավոր պատումները, ստացվում է, որ գյուղացիների պատկերացումով կա իրենց այսօրվա գյուղը նոր Կեչուտը եւ կա իսկական Կեչուտը, ու իրենց համար իսկականը դա ջրի տակինն է, այսինքն այդ իրականությունն ու իրականությունը իրանք ակնհայտորեն տարբերվում են եւ ուրիշ են եւ
Վերջինը ինչ երևի կարևոր է նշել այս հետազոտությունից, թե ինչ մենք ենթադրություններ արեցինք ու ինչ վերհանեցինք, դա երևի ընդհանրապես այդ միկրոմիգրացիան, որ իրանք ապրել են, դրա մասին կարելի է խոսել, կարծես թե իրենք որպես համայնք, որպես գյուղ չեն անհետացել եւ խորհրդային իշխանությունները կառուցել են նոր գյուղ իրենց համար, սակայն այդ գետը կորցնելը եւ դիրքը կորցնելը նոր դիրքը գյուղի բերել է նրան, որ իրենք կորցել են հնարավորություն նորմալ ձևով այդ անասնապահությունով զբաղվել, այսինքն դա արդեն դարձել է իրենց համար շատ բարդ եւ բացի դրանից, որ ինչ որ պրակտիկաներ են բարդացել իրանց կյանքում, բացի դրանից հենց բուն գյուղի նշանակությունը եւ իր իմաստն է ոնց որ փոփոխությունների ենթարկվել ու տենց պատումների մեջ մենք հաճախ տեսնում ենք, որ բոլորը ասում են առաջ մենք իսկական գյուղ էինք, առաջ նորմալ գյուղ էինք, որովհետեւ նույնիսկ մեր հասցեն էր այդպես նշվում, կեչուտ գյուղ։ Հիմա այդ գյուղ բառը չի գրվում ու մենք նորմալ գյուղել չենք ու անհասկանալի է ինչ ենք, եթե դու չես կարողանում անասուն պահես, եթե չես կարողանում գետը մոտ չի եւ այլը, ու պլյուս հիմա գրվում ենք մեր հասցեն գրվում է ջերմուկ ստորակետ կեչուտ, այսինքն մենք այտենց արկախված մնացել ենք անհասկանալի կարգավիճակում ու հետաքրքիր է, որ այդ միկրոմիգրացիան, որի շուրջ կենտրոնացել ենք մեր ուշադրությունը, ինքը միակ միգրացիոն հոսքը չի, որի պատճառով մարդիկ փոխել են իրենց բնակավայրը, կեչուցիները փոխել են իրենց տունը։ Այստեղ մենք տեսնում ենք այդպես կոչված բազմաքայլ կամ բազմաշերտ միգրացիոն process եւ հետաքրքիր է, որ գյուղացիները կեչուտ գյուղից բավական մեծ քանակի մարդիկ ենթարկվել են այդ աքսորին, սովետական բռնաճնշումներին եւ աքսորվել են Հայաստանից ընդհանրապես։ Դա նույնիսկ վավերագրված է այդ կեչուտի մասին հուշամատյանի մեջ, որը ստեղծել են հենց կեչուցիները, այսինքն իրանք որպես գյուղ ունեն միշտ ձգտում ինչ որ կերպ վավերագրեն իրենց անցյալը, կոլեկտիվ հիշողությունը եւ շատերը աքսորից հետո վերադառնալուց, արդեն երբ որ վերադարձել են Հայաստան եւ վերադարձել են կեչուտ, իրենք վերադարձել են այն պահին, երբ որ արդեն հայտարարվել է, որ հին գյուղը պետքա վերածվի ջրամբարի եւ իրենք պետքա լքեն իրենց տները, այսինքն իրանք այդքան տարիներ հասպասել են տուն վերադառնալու եւ վերադարձել են մի մտքի, որ պետքա լքեն հիմա էլ տունը եւ երբ որ իրանք տեղափոխվում են նոր գյուղ, շատերը եւս մեկ անգամ չեն հասցնում ընտելանալ այդ նոր տներին եւ այդ նոր միջավայրին եւ ապա գալիս է 90-ականների սկիզբը եւ Ղարաբաղյան կոնֆլիկտն է առաջ գալիս եւ այդ այն ինչ մենք անվանում ենք մութ տարիներ, այսինքն տնտեսական ճգնաժամը եւ մարդիկ երկու պատճառով, մեկը այն պատճառով, որ իրենք արդեն կորցրել են հնարավորություն նորմալ զբաղվել անասնապահությունով, երկրորդը ընդհանուր մեծ ճգնաժամի պատճառով, որի մեջ արդեն խորասուզվել է իրենց երկիրը, ստիպված են լինում փնտրել նոր տարածքներ։ Իրենք լքում են որոշ ընտանիքներ կեչուտ գյուղը եւ վերաբնակեցվում են Լաչինում, հիմնականում Մոշաթաղ գյուղում, որպեսզի որ գտնեն ավելի բարեհաջող հողեր անասնապահությունով կամ հողագործությունով զբաղվելու համար։ Եվ 2020 թվականի պատերազմի ժամանակ իրենք նորից ստիպված են լինում լքել արդեն այդ Մոշաթաղի իրանց տները եւ վերադառնալ կեչուտ եւ հիմա արդեն իրանք իհարկե վերադառնում են այս նոր կեչուտը, որին իրանք չէին հասցրել ընտելանալ եւ նորից կարծես թե նենց տպավորությունն է, որ իրենք փորձում են ինտեգրվեն այդ կեչուտ գյուղում։ Բացի դրանից երևի կարևոր է նշել, որ կեչուտը ջերմուկը ընդհանրապես մոտ է սահմանին եւ 2022 թվականի այդ սեպտեմբերին, երբ որ եղան այդ ռազմական գործողությունները ջերմուկում, կեչուտ ջրամբարը նույնպես թիրախավորվել է Ադրբեջանի կողմից եւ այդ համայնքը իհարկե մինչ օրս ապրում է շատ մեծ վախերի մեջ
եւ բոլորը հիշում են իհարկե այդ ռազմական գործողությունները եւ հետաքրքիր է, երբ որ արդեն մենք երկրորդ մասն ենք հետազոտության անում, վերադարձել ենք Կեչուտ եւ հարցնում ենք խորհրդային անցյալի եւ տեղահանության մասին, տունը փոխելու մասին, շատերը չէին կարողանում կենտրոնանալ խորհրդային անցյալի վրա եւ մի քանի բառակապակցությունից հետո խոսքը փոխում են եւ սկսում էին մեզ հետ կիսվել իրենց տրավմայով, որը ավելի թարմ է այդ Ադրբեջանի կողմից ներխուժման, ջերմուկ այդ գիշերվա մասին էին պատմում եւ հետաքրքիր է, որ փորձելով նկարագրել, բնութագրել, թե ինչ է իրենց հետ կատարվել 60-ականներին, 70-ականներին, երբ որ իրենց ստիպել են լքել իրենց տունը, շատերը հենց իրենք էին անում համեմատություններ եւ ասում էին, որ եթե ուզում եք հասկանալ, թե ինչ ենք մենք զգացել, երևի նույնը, ինչ զգում են հիմա մարդիկ, ովքեր ստիպված են լքել պատերազմի արդեն պատճառով իրենց տները։ Երևի այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն։